Палец, палец жжет. Георгия, мы варки не ском. Палец, палец жжет. Сенсен, че ешь ты? Yuri Allen Delon na ce? Lava kan khale ka, chi hasegum. Es tegerka krak Yerevan. Ես կրակ կապ։ Գևորգյան, ես կան Գևորգյան, քանի կրակ նկարեմ նոր բան արա բայ։ Ես հետա կրակները կա, տես, այտա, չէ։ Ասման դեպ հետը կպնումա։ Kimsin?
Hela stedet er pakket med. Բաննելա վարվել էլի ռոկոկո սենյակը։ Բա գիշերը ուր ես է տալու։ Բնական կարիքները դուր ես հոգալու։ Ռոկոկո սենյակը տնա ինչ եղավ։ Դրի վարի գնաց։ Պտի հաշ չուտես, միջև սարքվի։ Կարևոր է շատ տարածված։ Շուտ եկան, չէ՞։ Տենում ես։ Դո տենում ես ռոկոկո սենյակը ինչ է եղել։ Բա ապա ին կանչեք, ապա ավագրած էսի։ Կասկոյա։ Դո եվրոպային ծուստու ասեր ձեր տուալետն են ալավ, թե մեր ռոկոկոները։ Ռոկոկոները ալավ, թե ձեր տուալետն են ստեն այա։ Բարևի։ Սադաշը բարև մա։ Սաղ ծարեր պրգի կել է համայրա։ Չէ։ Սեզը նստա։ Անխեցիք էլի տարացում մարացումը սախ։ Հոմեր է նկար։
Սաղ կկպներ, գոմեր է։ Այո, ես շամ չեմ։ Մանի ջուր չի տվե մեջը գնա առաջ, թեթև կլնի։ Ոնց ասես կամանդի։ Ամբոր մա։ Լավ, գնա հետ կգա։ Գնա, գնա, քարի ջուր չկավեքի գնա։ Լավ է։ Մի պարեկներով, փրկարարներով, քաղաքացիներով, գյուղացիներով, ասա մի 10-10 կատանասում, լավ է, տար հանել են։ Լավ է, Արշակյան, ընտիրա։ Ով էր գոմի մեջ։ Համար դրան բան չեր էլ ասան, զազոյն ու զոզոյն բան չլներ։ Հենա լավը հասցրել եք փրկարարով, պարեկով, գյուղացիներով 12-13 խոշոր եղջերավոր անասուն հանել եք։ Զազոյն, զոզոյն, զիզին։ Ինչ աղբեր։ Լավա, լավա, կանխվավ, թե չէ պատկերացա, բան չլներ եսի մուր էր գնալու հաստեր են, խոտի դեզերով, մեզերով։ Սաղ է թալը։ Սաղ կակ վարեն գիտար, գա։ Հերջում էլ է Thank you.
Այսինքն 50-ը խոշոր երջանավոր անասուն կա։ Դեմես փրկել են գյուղացիներով, բանով, սա փրկել են։ Լավա։ Տար հանել են։ Սա ցլիկ բան չէ, այ։ Քեչը մի քիչ որ ուժ գային, քրակը կտարածվեր այնտեղ, տես հենա։ Այն տարած։ Էլի հալալա, տենում ես։ Փրկա հրշեջներն էլ շուտ եկել են։ 2 տարի առաջ, դե 1300 տուփ խոտ բարձրն գալու էր։ Այդ 2 տարի առաջ, հա։ Ստեղ հաշկապուր կա, արի զիտա գիտա։